Հարգելի քաղաքացի, ինչպես է գնահատում կառավարության աշխատանքը, գոհ եք թե ոչ։ Այո, ես եկել եմ շնորհակալ Հատիլու Փաշինյանին, որը խաղաղություն բերավ մեր ազգին։ Մենք պետք է խաղաղությունը պաշտպանենք մեր ամեն կնով։ Եթե թշնամակով ոյը մեկտեղ չեն կարող ասել, 100 տարի թշնամակով ապրեցանք, չհասկացանք մի բան։ Հիմա խաղաղությամբ, մեր կուլտուրայով, մեր մշակույթով պետք է ստիպենք մեր թշնամուն, որ ընդունի մեզ։ Սեք իմբարս ես եկել Փաշինյանին նվիրելու ասկիրկը, որում մեջ քաղաքական եկան Հալեբի ինչպես գազմավորվեցան, առանց պետական աջակցությամբ ամեն հայ իր ուժով մասնակցեցավ։ Մենք պետք է մեր ուժերով մասնակցենք մեզ քաղաքը շինելու, ոչ թե կնատադելու։ Եթե պիտի կնատադենք, թող պատմապանները կնատադեն, մենք ոչ պատմապան ենք, ոչ արքիտնական ենք, ոչ քաղաքական գործիչ ենք։ Մենք պետք է աշխատենք մեր գործով, մեր առօրյա օգտակար դառնալ մեր ազգին, անել այսօր Փաշինյանը գլա, վաղը դուք գլա, վաղը մյուսը գլա, բայց մեր հայրենիքը կմնա, մենք պետք է աշխատենք մեր հայրենիքի նպաստ։ Խաղաղություն ամեն բան կբերել, թշնամանքը բամը չի բերել։ 100 տարի ես թշնամանքն կյանք ապրենք, ոչինչ, բամ չենք հասկնալ։ Մեր գործով, մեր աշխատանքով պիտի բարձրացնենք մեր թշնամուն, որ հարգե մեզ, թե ոչ իմ կարծիքս այս է։ Այ օրինակ ընդդիմադիր ուժերը իշխանություններին քննադատում են թույլ լինելու մեջ, դա այդպես է։ Ընդդիմադիր ուժերը բոլորը գործակալներ են, գամագադար մարդիկ են, ուզում են աս երկիրը կանտել, ոչ թե կանտել, գամագադար մարդի ինչ կան է, ուրիշի ուզածը կան է, թե գասը, Փաշինյան տավաճան, դու տավաճան ես, դու ինչ ես, դու կու մասիտ խոսա, ասը թբրոց եմ գարուցել, ասին չիշեմներ, at գործարաններ, ինքը ամեն մատ կնատադել, բայց իրական կնատադելը այդ չէ, իրական կնատադելը շինից բաներ պետք է ասին խոսա։ Եթե մենք շինից չլնանք, ինչ կա հասկանանք աս։ Ես տուն ինձ ասա տուն տավաճան եմ, հաբա տավաճան եմ, ինչ տավաճան եմ։ Ես արի միտքս ունիմ, ես խաղաղություն եմ բերել, այդ խաղաղությունը պետք է հարգեմ։ Հետո վարչապետին ամեն մարդ չի կարող ընդրված վարչապետին կար ասեն դու կարելի չէ։ Քաղաքական օրենք չի ասի, իրավունք չունի ասելու վարչապետ տուն տավաճան ես, ո՞ս տավաճան եմ, ես չեմ գնար կնատադել քեզ։ Մորս գիրքը պետք է նվիրեմ բարոն Փաշինյանին, որում մեջ ինչպես եկանք մենք քաղաքականություն Սիրիա եւ ինչպես գազմավորվեցանք, ինչպես դպրոցներ սարքեցինք, եկեղեցիներ, դպրոցներ եւ հասանք բարձր մագարտակի Սուրիո մեջ։ Ներկայիս համասարան դնորենին հայ է, ասի մեծ բադիումն է մեզ է համար։ Համասարանի դնորենը Սիլվա Իշխանյան անունով մի հայ բժշկուհի է։ Բոլոր բաներում մեջ հաջողեր ենք, հոսար կարող ենք հաջողել, բայց աշխատանք պետք է։ Մեր կառավարությունից վարչապետ Փաշինյանից գոհ եք։ Այո, իհարկե միանշանակ գոհ եմ, ոչ միայն 2018 թվականին, դեռ շատ վաղուց ես եւ իմ ընտանիքը հետևում էր իր գործունեությանը, միշտ ինքը ընդդիմադիր է եղել, դա նորություն չէ եւ 2018 թվականը առիթ հանդիսացավ, որ ամբողջ հայ ազգը միավորվեց եւ վերջ դրեց հին իշխանությանը։ Իսկ կառավարության կատարած որ բարեփոխումները կառանձնացան։ Բարեփոխումները ասեմ, ես կողմնակից եմ խաղաղությանը, սահմանադրությանը, տարածքային ամբողջականությանը եւ ես ապակա զինծառայողի մայր եմ, որ տարի եւ 6 ամիս է ծառայությունը, դա շատ լավ է, չգիտեմ, թող խաղաղություն լինի, առողջ լինենք, աշխատենք եւ ապրենք։ Այս մեր Հայաստանում հրաշք, վերադարձեք բոլորը դեպի Հայաստան։